Ինձ համար այդպես է սկսվել, որովհետև սովորականից 2 ժամ ավել քնել եմ եւ դա ինձ համար մեծ երջանկություն է։ Շշերը վերցու նոր հարցը։ Պամիտորին ձեր միտուկ կթավվի։ Հետո խարվեք։ Հաղա։ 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 Հետո խարվեք։ Համեր հետո խարվեք։ Ես ուսում է անեի, բայց ամաչեցի ինչ նա Ուտնեի մաղալ դուք ես ախր հերապողության բաղ չեմ տեսել, ես հետո վիդյոներով եմ տեսել։ Պարոն Փաշինյան լավ է ստացվում։ 50 գրամ չխմելու չէ արած։ Ես ճիշտ ասած ուզում էի տենց ասեի, բար հետո կմտածեցի չարժի, բայց շնորհակալ եմ, որ ես ավանդի թփահել եք։ Այսօրվա օրվա ընթացքում դեմ չեմ լինի, եթե սենց բանի Մաշտոցի փողոցայում սենց մաղալները շարած լինեն ու խորոված են։ Բան վարչապետ անցածարի օգտվեցի։ Ինձ որ այսպեսի գաղափար ունի, թող չկաշկանդվի։ Ես անկեղծ ասած ուզում եի ինքս անեի, բայց դե սենց գիտեք, որ բազմաթիվ սահմանափակումներ ունեմ, էլի սենց։ Բարձրապետ անցած տարի արված խորովածներից օգտվել էի։ Հա։ Անցած տարի օգտվել։ Ես գաղափար չեմ ունեցել, որ անցած տարի խորոված աղել։ Ես հետո հեղափոխությունից հետո, երբ որ սկսել եմ վիդեոները նայել, ես հասկացել եմ, որ հեղափոխության ժամանակ հեղափոխության 10%-ն եմ տեսել, միայն այն 90%-ից գաղափար չեմ ունեցել։ Անցած տարի ես մաղալի մեջ եմ եղել, ես ոչ։ Շնորհավոր տոն եմ եղբայր, շնորհակալ եմ։ Ամենակարևորը առողջ եղեք, թե բարով ես։ Ուղղակի հոգնած է, այդ պահը շատ հետաքրքիր է, որ փոխարեցի։